Ումն է Բարի օր եւ բարի երազանքների կատարում ձեզ եւ ձեր բոլոր բարեկամներին Ցանկանում ենք ձեզ լավ տրամադրություն Իսկ դու ինչ ցանկանաս Սյուլե Իսկ ես ցանկանում եմ բարի զույգություն Դե ինչ Հրավիրենք տաղավար մեր աստղաբան Լուսեին Привет. Люди влюбляются, люди разводятся. Иск мен каменич петки анен, вор ерку сартера андепен иряд. Ев ерпек челини бажанутюн. А ё, а прежделенька. Раверинг тагавар мерай сорва харсикин, анушин. Ев амен банканен курписи казмен зуйк. Барев дес. Բարև ձեզ։ Լսեք։ Բայց խի եղբայրների հետ չեք ապրում, էլի։ Անուշ, ինչու ես մենակ։ Ընկերուս է աշխատանքի էր, համար չկարողացավ գալ։ Կարծենք համատեղ ենք։ Ուզում եք քեզ օգնել, բայց չստացվեց։ Ստացվեց, հա։ Դե նայեք էկրանին, հետո կսկսենք։ Անուշ Սարգսյան, 22 տարեկան է, մասնագիտությամբ բուժքույր, աշխատում է որպես վաճառողուհի, ապրում է իր 6 եղբայրներից մեկի ընտանիքում, 14 տարեկանում Անուշը սիրահարվել է, 2 տարի նամակագրական կապ է ունեցել տղայի հետ, բայց Անուշի ծնողները դեմ են եղել նրանց ամուսնությանը և երիտասարդները այլևս չեն շփվել։ Անուշը համոզված է, որ մի քանի ամսում ընդունակ է հասկանալ տղամարդուն և ամուսնանալու որոշում կայացնել։ Այսօր Անուշը ուզում է հանդիպել լուրջ մտածելակերպի տեր պատասխանատու հասուն տղայի, որպեսզի նրանից սովորելու բան ունենա։ Համուսնանալուց հետո անպայման աշխատելու է, քանի որ չի պատկերացնում իրեն միայն տնային տնտեսուհու դերում։ Բացարձակ չես երևում 22 տարեկան։ Չի, շատ, հրաշալի աղջիկ է։ Անուշ, քեզ ինքան սազում, այրոք Անուշի կարծիքի։ Գիտես, այ որ կենսագրությանը ծանոթանում է, ինքան դուրս եկավ այդ մի ֆրազան, որ ասացիր, ուզում եմ իրենից ինչ-որ մի բան սովորեմ, սովորել է ինքան լավ բան այրոք։ Դու մինչև կյանքի վերջ կարծում եմ։ Երբեք ուշ չի սովորելու համար։ Այո, մարդը միշտ ինչ-որ մի բան սովորում է։ Մենք ինձ էլ ամեն օր ինչ-որ բան սովորում ենք։ Ես էլ եմ սովորում ձեզանից։ Շնորհակալություն։ Անուշիկ ջան, բայց ինչ հարստություն է 6 եղբոր քույր լինելը։ Չէ, աչքիդ մի հոլորի, դա հիմա է ես տվում, որ դժվար է, երևի խիստ եմ կոնկատում։ Չէ, դժվար հիմա դժվար չի, բայց երկու տարի առաջ էր շատ դժվար, դժվար էր, չէին թողնում դուրս գայել, հա, չէին։ Հիմա արդեն որյանք են շատ մեծ։ Կարծում եմ ձեզ տան խաղալիքն ես։ Հա։ Պատմի, ոնց ես սիրահարվել, ինչու ես հիասթափվել։ Սիրահարվել եմ։ Որ տարիքում։ 14 տարիքում, իտապում է։ 14 տարիքան։ Ապրում էի Ղարաբաղում, պապան որ բայնի է, գծով գնացել ենք Ղարաբաղ։ Ապրում էինք այնտեղ։ Ինքը ապրում էր Արտաշատում, հետո մի գալի գնում էր իրանք բարեկամությունը, Արտաշատ Ղարաբաղում են ապրում, տենց եկել էր, որ տղային տղայի տեսել։ Ղարաբաղցի է։ Չէ, Արտաշինքն էր Արտաշատից։ Ոքի գալիս էր Եվրոխոր տուն։ Տեսել էի։ Բայց ինչի՞ հիասթափվեցի։ Ինչի՞ հիասթափվեցի, որ ծնողներս դեմ էին իրա։ Իրան դեմ չէին, քո տարիքին էին դեմ։ Տղուն էլ էին դեմ։ Հա, տղուն էլ, տղան ինչքան էր։ Իսկ ինչու էին տղուն դեմ։ Ինչն էր պատճառը։ Հատու չի հարցրեցիր ինչու էին։ Դա բարեկամ։ Մեծ տղայի տարիքն էր փոքր։ Չէ, մեծ էր տղան։ Հա, ես չպայքարեցի, ոչ դու, ոչ նա։ Դե ես չէի կարա որ պայքարեի։ Իսկ տղան։ Չէ, պայքարեց մի առժամանակ, հետո ինքը իր ճանապարհով գնաց, ես իմ։ Ինչպես կարծում շատ փոքր տարիք է եղել ինչ-որ բան։ Հա, դա ես կոնկրետացնելու կամ ինչքան էլ որ հանդիպել եմ կյանքում տղաներ, չեմ գտել այն մարդուն, որին որ կարելի է սիրել ու չեմ գտել իմ իդեալը իր մեջ։ Իսկ ո՞րն է քո իդեալը։ Եվ ճիշտ է արդյոք, որ իդեալ ես պատկերացնում տղամարդուն, իսկ հետո ապրում ես եւ տեսնում ես իդեալ չի ու սկսում ես կամաց-կամաց հիասթափել։ Եթե շփվես ու ամեն մի մտերմությունից կհասկանաս, որ կարող ես իր հետ ապրել, թե ոչ։ Եթե շփվեմ տվյալ մանձնավորության հետ եկուս 1 կամ 2 օր զգամ, որ ինքը իմ առաջի կամ երկրորդ բառից ինչ չի հասկանում, հաստատ ես չեմ շարունակ իր հետ շփվել կամ ինչ-որ մի բան։ Դու այսօր եկել ես մեզ մոտ այստեղ, հա՞։ Ֆիրոքսիտես լուրջ նպատակներով, հա՞։ Հա, ֆիրոքսիտեմ գտնեմ հեսացում։ Դե ինչ, մենք կփորձենք քեզ օգնենք։ Հիմա լսենք Լյուսիային, մեր աստղաբանին, տեսնենք աստվերը ինչ են խոսում։ Շատ ռոմանտիկ մարդ ես։ Հետաքրքիր բան եմ նկատել, դեմքը ու ձեռքերը իրար հետ չի խոսում։
Շատ մանկական ես, իսկ ձերքերդ հասուն կնոջ ձերքա, որ դա ինքդ գիտես ինչ է նշանակում, ես ամեն ինչ կարող եմ։ Ես կարող եմ, ես կանեմ, այդ դա միշտ ասակո մեջ, որ ինչ որ ես չեմ կարող, ձգտում եմ, որ կարենամ, որ դու կարող ես։ Ինչ ուզես, դու կարող ես, ու ճիշտ ասեցիր, որ ամուսինը անպայման լուրջ ես ուզում լինի, ու լավ կլինի, որ մի քիչ արվեստի մարդ լինի, որ քեզ հասկանա, պարտադիչի դերասան լինի, կողանկարիչ լինի։ Հա, բան չունեմ ասելու։ Չի բացառվում։ Կգնաս Հայաստան հետ։ Արտաշատ դուրս եկել է Հայաստան։ Ձին 6 ամիս է, որ Հայաստանում եմ, եղբորս մոտ է Լենինգրադում, ես 3 տարի ավելում գալիս եմ։ Ես ինչ եմ ես հարցը տալիս, որովհետև քեզ մոտ կա դուրս գնալ։ Ախ, եթե մարդը, որ հայտնվի իմ կյանքում, որի հետ որ գտնում եմ, որ պետք է ապրեմ, որ ինքնին ես պատրաստ եմ, որ գնամ։ Հավանում ես Սանկտպետերբուրգ։ Շատ, բայց մեր Հայաստան ավելի շատ եմ համարում, չեմ գտնում ոչ մի տեղ։ Ճիշտ։ Ինչքան էլ ես որ գնում, չեմ հարմարվում ոչ մի տեղ։ Ես էդ կա, մի քիչ ձանձրույթ էդ կա, դա տան մեջ կարող է դու փոփոխություն անես։ Հիշի միշտ իմ ձերքերս ամեն ինչ կարող եմ, միշտ հիշի։ Եվ ամուսնու խնամել, եւ ճաշը, եւ տնականամինչը, եւ քո աշխատանքի միջից ռոմանտիզմը երբեք քո միջից դուրս չգա, դա հետաքրքրություն է տալիս կնոջը, կյանքում, յուրաքանչյուր տղամարդու մոտ։ Ու իրոք պետք է ընտրես լուրջ տղա։ Ես արդեն մեկին տեսել եմ, բայց չեմ ասել։ Ինքս տեղա, որտեղ ես նախորդ նայցի, չեմ ասել, տեսնեմ դու իրոք ուզես իրեն։ Այդ դու քույրես եղե, հետո վաճառով, հետո ուզեցել ես սցենարներ գրես։ Հարաբաղում եմ ապրում, ընտեղից եմ, դեղամ, փոքրուց եմ սեն գրել բանաստեղծություններ, տտեն սենարներ, դա որ սովորում էի, գնում էի կինոյի և արվեստի դասերի, տեղից հիաստավվեցի, ինչ որ ես ուզում էի ստանայիմ, իրանք ինչ չէին տալի այդ ամեն այդ գիտելիքը, որ ես ուզում էի, որի պահանջը զգում էի, տենց հիաստավվեցի, դուրս եկա։ Միայն նրա համար, որ քեզ չտվեցին այն ինչ որ դու ուզում էիր, դու չէիր կարող ինքդ խորանալ եւ ի վերջո կհանդիպեիր, կարծում եմ, այդպեսի բարձր մակարդակի մասնագետներ, որոնք քեզ կտային այն ամենը, ինչ պետք է։ Չփորձեցի։ Փորձեցի, որ եթե զամփորձ մնացիր, ի՞նչ չես ուզում փորձել։ Չէ, ուզում եմ փորձեմ, որ դառնամ դերասան։ Իսկ տեղ թողնում ես, որ կարողա սխալվես։ Չէ։ Չէ, տեղ չես թողնում։ Համառորեն։ Կարողա սխալվես դու։ Չէ։ Իսկ եթե հանգարտ մասնագետները քեզ ասեն, որ չէ, գիտես, այս տվյալները չեն համապատասխանում։ Փորձեմ էլի։ Ինչի՞ կյանքի վերջ, հասկացա։ Ուրեմն ես կարծում եմ ժամանակն է եկել հրավիրել տաղավար մեր առաջի փեսացուին, Արսենին։ Ինչու այդպեսի դեմք ընդունեցիր։ Չէ։ Սենց ինչ որ, հա։ Չէ, նորմալ է լրիվ, հա։ Նորմալ։ Դե լավ, դե ուրեմն դիմավորի։ Բարև ես, Արսեն։ Անուշ։ Հայ քի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եկաք։ Շնորհակալություն։ Ես եկի հարցիկ ունենք, չամի ճաքի։ Բայց քես մենակ եկե։ Հա՞, չես եկել։ Ասում քես մենակ եկե։ Մի րոպե, ինչի՞ ես եկել։ Ինչու ես մենակ։ Հա, դե իմանա։ Հա, էլի կարող անգեր ուտել, ընկերը հավանես։ Հա, զբաղված եմ, ներող կլնեք։ Ոչ կարողացա, ներողամիտ։ Դե չեկա, արդեն պրետեզիա ունի կոմիտարտման։ Ձեր անունը։ Համլետ։ Համլետ։ Եղբայրն եք։ Համլետ անունը, ես իր ընկերն եմ։ Ու եկել ենք այն նպատակով, որ կարողանանք, եթե համընկնեն իր հետ, շփվեն։ Հաստատենք։ Ահ, վերցնեք ու տանեք մի անգամ այդ։ Բայց դա վստահ ես ինձ քեզ անդրելու։ Փորձենք։ Դու ուրեմն ամեն ինչ պիտի անես, որ իր ուշադրությունը գրավես։ Դե նայենք էկրանին, հետո կխոսենք, հա։ Արսեն Ադանելյան, 24 տարեկան է, մասնագիտությամբ շինարար։ Արսենի հայրը վաղուց մահացել է եւ մորն օգնելու համար նա սկսել է աշխատել 8 տարեկանից ավտոլմացման կետում։ 9 տարեկանում սիրահարվել է համադասարանցի աղջկան։ Նրանք նման էին միմյանց, միասին որոշումներ էին կայացնում, օրինակ սովորել այսօր դասերը, թե ոչ, բայց 1 տարի անց Արսենը պարզել է, որ իր փոքրիկ ընկերուհին շահադիտական նպատակներով է իր հետ շփվում եւ այնպես է հիասթափվել աղջիկներից, որ այլևս երբեք չի սիրահարվել։ Սակայն այսօր արդեն Արսենը պատրաստ ամուսնանալ համեստ լսող սևահեր աղջկա հետ, ով կսիրի իրեն եւ ամենակարևորը կհարգի իր մորն ու կկարողանա համակերպել եղած սոցիալական պայմաններին։
Կամ էլ հենց մի հատ ուղիղ նստեք։ Ուղիղ են կաղա։ Չէ, հենց մի հատ բանգերս, այդ է։ Լսում են ձեզ։ Մենք ես ոնց ենք լսում։ Հենց մի հատ պատմի։ Ինչ պատմի։ Ինչու ես սիրահարվե, հետ ինչու ես այդ աղջկանից հրաժարվե։ Հե, դսեցիք ինչ։ Զգացիր, որ շահամոլա, հա։ Բայց այդ աղջկիրա, որ դու ասում ես շահամոլական նպատակներ ուներ։ Այսինքն այդ աղջկա շահամոլական նպատակը ո՞րն էր քո նկատմամբ։ Դե ինչ որ ասում ես, դա նույն օրը կատարում ես։ Դրա համար էլ ես զգացի, այսինքն որ դու շատ վաղուց աշխատել ես, հնարավորություն ունես, թե պետք է դպրոցում սովորում ես եւ կողքից էլ աշխատում ես։ Ինքը զգացել է, որ դու այնպես կարող ես էլի ապագայում լավ ոգի վրա կանգնել, հա։ Ինչ։ Այո, էլի, ուզեցի լավ կողքից լինել։ Բայց դե ես էլ զգացել եմ դա, հրաժարվել եմ։ Բայց միթե դա բաց բան է, որ ինքը զգացել է, որ դու աշխատող, ձեր բերող, ոգի վրա հաստատ կանգնող տղա ես ապագայում լավ մարդ ես։ Ես էլ ուրիշ բան եմ զգացել։ Ուրիշ բան եմ զգացել։ Դու նա բազմակետերի տակ։ Ինչի՞։ Չեմ ուզում խոսում։ Իսկ ինչի՞ մասին կուզես խոսես։ Չէ՞ որ այդտես մեր սիրունի կանուշիկը ուզում է քեզ ճանաչի, ուզում է հասկանա դու ով ես, եւ մենք այսօր հավաքվել ենք դրա համար։ Դու հենց տենց չես կարա իրան վերցնես տանես, դու մի բան պետք է պատմես, ասես, ի՞նչ ձևի աղջիկ ես սիրում, դուր ա գալի քեզ, դուր չի գալի։ Նախ մեզ պետք է հլը դուր գաս։ Պետք է դա ամեն ինչ անես։ Մենք էլ արդեն իրան սկսենք խորհուրդ տալ։ Հա՞։ Բարեխոսենք։ Տեսնենք դες իրան դուր գգամ, հետո նոր դες դուր գգամ։ Իսկ դու ի՞նչ արեցիր դրա համար, որ իրան դուր գաս։ Հենց որ սկզնական շրջանում ոչինչ բան։ Հենց հեսա դի շարունակ։ Բայց պատրաստ ես անելու։ Հենց տեսնենք էլի։ Անուշը, դու ի՞նչ որ հարց ունես։ Դե ինձ ես իրան հարցնեմ ունեմ հավելու, թե ինչպեսի աղջիկա իրան դուր գալիս։ Այն աղջիկն ու կուզենայի կողքին լիներ, որ ինձի հասկանար։ Ամենակարևոր բանն է։ Հասկանար ինձ։ Գրել էի, բայց ես կարևոր չի, ինչ աղջիկ ունեմ։ Կարևորը ինձի հասկան։ Դերությունը պետք է լավ լինի, որ հասկան։ Դե լավ։ Հա։ Լավ կլինի, լի։ Իսկ ասում ես, ցանկալի չի ձեզ լսի, լսի ձեր ծնողին, ոչ կար այդ ընտանիքում ամուսնին չլսել կամ առհամարված լինի ամուսինը կամ ինչ որ մի բան, ծնողն է այդտեղ կարևորը կամ ինչ որ, ուզում եմ այդ բացահայտել, հասկանամ։ Ծնողը եթե այդ աղջիկ իր ընտանիքում ծնողին հարգել է, պարտավոր այդ ընտանիքում հարգի։ Կլսեն իր կհասկանան, կարող ինչ որ միտեղ թյուրիմացություն լինի։ Այո, ես կուզենամ, որ տղաները բրխոսեն մեջ իրար հասկանալ, այդ է որ մենք իրար լսենք։ Ոչ թե եթե ինքը ինձ լսի, եթե ինքը ծնողիս լսի, հենց ոչ մի կարևոր բան չկա, դու կարծես ուլտիմատումի պես բան եք դնում, եթե ինձ լսի, եթե իմ ծնողին լսի, եթե իմ ծնողի ասած անի, եթե մենք իրար լսենք։ Արսեն, եթե դու չես սիրահարվում, ո՞նց ես պատրաստվում ամուսնանալ։ Դե սիրահարվել ես դի ծանոթանալն է, շփվելն է, տեսնենք էլի ո՞նց կլինի։ Իսկ ինչ կարող եք ասել։ Արսենին համապատասխանա այն մարդը, որը Արսենին կհասկանա ու իր դրության մեջ կմտնի։ Իսկ ինչ կարծիքի ես Արսենի դեմ բարդ մարդ է, որ հասկանան իրան։ Դե բարդ մարդ ասելով բարդ մարդ չէ, բայց հասկանալ ասելով ոնց որ իր դրության մեջ մտնի ու ամենտեղ իրար հասկանա, զիջողական լինեն ամենտեղ։ Եկեք մի հատ տեսնենք աստղերը ինչ են խոսում։ Անուշը, ես Արսենին շատ եմ հավանել, ինքը լավ մարդ է։ Քես երբևից է մեկնասելա, որ դու գառնուկի աչքեր ունես։ Իմացի, որ ունես այն քան խորը թախից մանկա քո մեջ։ Իսկ որ դու ասում ես մամային լսել չլսելու հարցը, հարսիկը։ Միակ մարդն է այս աշխարհում իր մայրը, որ ամուսին պահել մեծացրելա ու ինքը չի ուզեցել իր մաման տանջվի, ինքը աշխատելա 8 տարեկան։ Դա մեծ բան է, շատ մեծ։ Եվ իրակինը հարցնացում, պետք է իրոք ու մամային լսի, հարկի գնահատի։ Ու դու միշտ կաշխատես չես թողնի, որ քո ընտանիք ինչ-որ մի բանից պակաս զուրկ մնա, չէ՞։ Այո, դա էտի իսկ բանը։ Դա էտպես է, դա էտպես լինելու ա միշտ, որտև շատ խոր քո հայացքը գնում ա, գնում այն կոմ ա գնում, ընդեղ ինչ-որ պատմություն կա, շատ շուտ ես հասունացել։ Շատ քիչ եմ ես հանդիպում կույս նշանի տակ ծնված են էլ տղաներին, որտեղ ինքը խավար սիմվոլակույս ընդհանրապես, որ քո նման այդքան թախից տեսած լինի, բայց հումորը չկորցնի։ Այս մեկ, մյուսն էլ, որ մի հարց տամ, դու խմել սիրում ես։ Այդքան էլ չէ, առիթից առիթ։ Լավ կլինի ընդհանրապես չխմես, հա։ Այդ հիշի կյանքում, ստեղից կանցնի տարիներ ես հաղորդումից հետո կհիշես, որ մի կին ինձ ասել էր երբեք չխմես Արսեն։ Ես իրան հավանում եմ։ Դաժե չասել եմ։ Մենակ
Ես տեսել եմ խմիչքը կա, դու ասում ես դաժե քչացրել եմ, դու ընդհանրապես չպետք է խմես։ Եթե հավանեց, կուզես քո եղբայրները կթողնեմ, դու հավանես։ Քանի թեզ հավանեմ ու այն մարդը համարձակությունն ու կայ տեսնի իմ եղբայրներից, պարզ է որ կթողնեմ։ Դիտես չէ, 6 հատ եղբայր պետք է ամեն մեկի առաջ ներկայանաս։ Կներկայանենք, ինչ։ Բայց ես կուզենայի, որ ընդրության դեպքում ոչ մի հարգատրական բան չներ, էլի հենց գլխի չասեք, դի անպայման գաս, հասկանաս, լսես, հարգես, սիրես, սիրես, դա պետք է լինի ապրելակերպ։ Ձեր հար, եթե դուք իրար հարգեք, սիրեք, հաստատ այդ հարգանքը ծնողի անդեմ ինստինքյան է գալու։ Այդտեղ ոչ մի բան չկա։ Հենց ինքս առաջինիս պետք է ծնողիս հարգես, ոչ եթե դուք իրար հարգեք, սիրեք, հաստատ պարտավոր եք այդտեղ արդեն ծնողին հարգեք։ Հարգել կա։ Չեմ պատկերացնում մարդը պետք է գնա մի ընտանիք, ուրեմն եթե չհարգեք ծնողին, ուրեմն ինքը իր առաջին իր ծնողին չի հարգում ու իրան։ Այսինքն դուք եթե իրար սիրեք ու իրար հասկանաք, ծնողին անպայման կհարգեք։ Այդ խոսքը պետք է դուրս չեկա, բայց սիրել այդ ավելի լավ խոսք է։ Արսեն, դու օրինակ ո՞նց ես պատկերացնում քո ապագա կյանքը, ի՞նչ կուզենաս դառնաս։ Հիմա դու ընթացքի մեջ ես, չէ՞, ինչ որ կա տենց մի մասնագիտություն, որ կուզենայիր աճեիր, հա՞։ Չկա այդպիսի մասնագիտություն։ Չկա, որ շատ սիրում ես, բայց գիտես, որ հնարավորություն չունես։ Չկա, ես հնարավորություններ կարող եմ ունենալ, բայց ես եթե մի բան ուզենամ անեմ, լավ կանեմ։ Ես դա կանեմ։ Այսինքն դու երջանիկ մարդ ես եւ ոչինչ չես ուզում։ Ոչինչ չեմ ուզում։ Այն ինչ որ կա, դու դրանով բավարարված ես։ Ինչ որ կա, ես դրանով բավարարված եմ։ Դու պատրաստ ես ամբողջ կյանքդ բանվորություն անել։ Չէ, բա դրա մասին ախոսքը, բայց ես դրա մասին էլ եմ մտածել։ Այսինքն դու ես դրա հետ էի հարցնում։ Մարդը ուզում է բարօրտ լինի, մարդ չէ։ Այո, ես բարօրտ չեմ լինի։ Բայց ինչ ես ուզում դառնա։ Քրիստոփայլնի գրա դա գետել։ Մարդ չէ ուզում մանկավարժունի։ Դրա համար են կարծում։ Դիտակ սկիրը։ Հիմա չեմ։ Ահա ռեստորանն դառնամ։ Էդ է։ Իսկ դու գնա սովորի խոհարարություն, քեզ մոտ շատ լավ կստացվի։ Այդ շատ լավ խոհարարություն, շատ ծաղ ասել են, որովհետև եթե եղել առիթներ բան ես պատրաստել, շատ համով ա եղել, հա։ Օրինակ մեր ընկերոջ ծննդյան տարեդարձին խորված էի պատրաստել, շատ դուրներ եկան, ասացին ով ա պատրաստել։ Ինչ ես բերեմ ես եւ խորված։ Դուզենաս ապագամուսին խորարար դինի։ Բաց չի լինի։ Ո, իհարկե բաց չի։ Այդ ոչ չանես թե դու էլ բաներ կանի։ Չէ, ես էլ կանեմ։ Չի, ինչա որ խորարար։ Չէ, բիզնեսմեն։ Մնանք մեկ ամուսիներով դերասաններ ենք, բայց վանոցում երկուսս էլ կան։ Ես շատ եմ սիրում այդպես համերաշխ տանիկով խոհանոցում լինեմ միասին։ Շատ հաճելի բան է։ Երբ որս ինչ ասցրին։ Լավ։ Արսեն, իսկ դու ո՞նց ես կարծում, դու համերաշխ ընտանիք կարող ես կազմել։ Դեռ չեմ կարող ասել։ Հա, ցանոց չի, լե։ Դեռ չեմ ցանոթացել։ Այնի, լավ չի դին դեռ։ Հա, ես էլ չեմ կարող ասել, որովհետև ես ոչ չեմ ճանաչում իրան, ես չենք շփվել, էլի, որ շփվենք, տեսնենք։ Իսկ ինչ որ բան ձեր մեջ իրար դուր եկա։ Նորմալ է։ Նորմալ մարդ է։ Նա ոչ չան գտրել նորմալ է։ Չի ծեցի, նորմալ մարդ է։ Չի խանդի, քթողնի աշխատել։ Ես ինքան չարգեցի, որ դեռ խմում է։ Ու այ ես ինքը չասեց, որ այդ տղեն խմում է։ Երբ որ Լուսյան ասեց՝ «Մի խմի», ասեց ես հա դեռ քչացրել եմ, բայց քչացրել եմ, բայց ինքը կարող է մի բաժակ է խմում։ Եթե եթե չեմ սիրում, կարամ ես вообще չխմեմ, դա շատ լավ գրա է։ Լավ գրա է, շատ։ Вообще դա իմ ասածի դերն է մարդը։ Քչ խմողի տեսք չունի։ Արսեն ջան, անակնկալը ներկայացրու։ Կասկածել է Անուշին։ Ներկայացնեմ։ Սա ձեզ։ Շնորհակալություն։ Ցանկանայինք, որ ինձ ընտրեիք։ Շնորհակալություն, Արսեն ջան, սպասեք սենյակում։ Ինչ կասես։ Նորմալ մարդ է։ Էլի ասես նորմալ մարդ է։ Էստեղ աննորմալ մարդ չի գալիս։ Կարող ես ասես, դուրս եկավ, դուրս չեկավ։ Չի կարա ասել։ Ուզում ես շատ լավ տղա ես, հրաշալի տղա ես։ Թեպետ մենք ունենք երկու ընդրովի փեսացու, բայց եղբի ինձ ընդունում են։ Շատ լավ տղա ես։ Հիմա մյաց քիլես։ Կսպասենք, լավ, մենք դեռ երկու փեսացու ունենք։ Պարզապես մենք ուզում ենք ասել, որ ինքը շատ լավ անձնավորություն է։ Մի մարդ, որը 8 տարեկանից սկսել է աշխատել, նրա մոտ ամեն ինչ կյանքում կստացվի։ Նա դեռ 24 տարեկան է։ Նա ամեն ինչի կհասնի։ Ոչինչ վիսյո է, դա վիսյո է, վիսյո է։ Ուրախ,
աչքերը համ խմդում են, համ եւ տխուր են։ Այդպիսի մարդը շատ բարի ու լավ մարդ է լինում։ Չի վստնեում ես։ Հա։ Եթերում արի ամուսնանանք հաղորդումն է։ Եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, զանգահարեք կամ գրեք մեզ։ Մենք սպասում ենք ձեզ։ Իսկ դու գնա դիմավորի Արազի երկրորդ Արշայազնին։ Հաղորդման հովանավորն է։